Հովեր Սեպտետ անսամբլի կատարման պազդարվեց արվեստերի պատիրասրահ միջազգային երաժշտական փառատոնի փակումը։ Հունիսի 18-ից հուլիսի 7-ը անցկացվող փառատոնն իր հագեցած ծրագրով դարձյալ գեղեցիկը վայելելու հրաշալի առիթ դարձավ դասական երաժշտության սիրահարների համար։ Հովեր Սեպտետը շրջագայել է ամբողջ աշխարհով մեկ այս ծրագրով, որը նվիրված էր ցեղասպանության 100-երորդ տարելիցին։ Համերգային ծրագրում ընդգրկված են հոգևոր երաժշտություն, ժողովրդական երգերի մշակումներ և խմբերքեր, արմատե եվրոպական դասական ու ժամանակ ստեղծագործություններ։ Փառատոնի փակման ծրագրում հնչեցին Կոմիտաս, Սայատնովա, Պիարտ, Պենդերեցկի, Ավանեսով, եղան նաև պրեմիերաներ։ Մենք ունեցանք հյուրեր Շվեյցարիայից, Ֆրանսիայից, մեկտեղ ունեցանք համատեղ համերգներ մեր հյուրերի հետ, նաև մեր տաղանդավոր տեղացի երաժիշները, Երևանի տաղանդավոր երաժիշները, և ամեն համերգ այս տարի ուներ իր խորագիրը։ Առաջին համերգը նվիրված էր տաղանդավոր և աշխարհահռչակ տենոր Գևան Գրիգորյանի հիշատակին։ Փառատոնի գլխավոր գործընկերն է Հայաստանում հեռահաղորդակցության առաջատար օպերատոր Vivacell MTS-ը, որը փառատոնի կողքին է 2006 թվականից։ Ամեն տարի փառատոնը կազմակերպելու նպատակով ընկերությունը ներդրել է մոտ 119 միլիոն դրամ։ Աղվան Ասոյան, ժամը լրատվական։